Առաջին հարցումին, որ գանտվինք Աստծո խոսքի մեջ, այս հարցումն է. Ուր ես։ Եվ այս հարցումը գուկա Աստուծմե, եւ Աստուծո համար ամենակարևոր հարցումն է այս հարցումը. Ուր ես։ Where are you? Երբ որ սխալ բան գնենք կամ անխոհեմ բան գնենք, ընդհանրապես գբահվենք, որ մարդոց չտեսնվենք, մարդոց հետ շփում չունենանք, նամանավանդ անոնց որ ցավծուցած ենք, վնասացուցած ենք կամ ամեծուցած ենք։ Նույն բանը գնենք Աստուծո հետ։ Երբ որ մեղք կգործենք, գուզենք բահվդիլ, խույս տալով Աստուծմե եւ կփորձենք Աստուծո հետ շփման մեջ չգալ։ Այս է հարցումը, որ ամենքս պետք է այս առավոտ ցևով պատասխանենք մենք մեզի, եթե գուզենք մեր հարաբերությունը Աստծո հետ սերդլալ լավագույն վիճակի մեջ լալ։ Ինչ բան կա արդյոք, որ ինձի արգելք կդառնա, որ ես Աստուծմե խուսափիմ։ Ինչ բան կստիպե, որ ես Աստուծմե խուսափիմ այս առավոտ։ Քիչ դարօրինակ է, որ գարտանք Աստված հարցում գարցնե։ Ինչու համար արդյոք Աստված հարցում գարցնե, չէ որ Աստված ամենակետ է, ամեն բան գիտե, պատճառ չկա իրեն, որ մեգումը հարցում հարցնե, բայց կտեսնենք այստեղը, որ Աստված հարցում գարցնե, եւ ոչ թե միայն հոս, շատ ուրիշ դեղերու մեջ Սուրբ Գիրքի մեջ կգարտանք, Աստված հարցում գարցնե մարդոց։ Ինչու համար Աստված գարցնե հարցում։ Պատասխանը այն է, որ երբ Աստված հարցում գարցնե, գուզե մարդուն անդրադարձի բերել, թե ինքը ինչ վիճակի մեջ է, իր կյանքը ինչ վիճակի մեջ է։ Եվ Աստված, երբ որ այս հարցումը գարցնե, ոչ թե որ մեզի ամտցնելու համար գարցնե, կամ թե նախադելու համար գարցնե, ինչպես մարդ արարածը գնե, երբ որ Աստված այս հարցումը գարցնե մեզի, կամ ո՞ր մեկ հարցում, Աստված մեր օգուտին համար այդ հարցումները գարցնե, որովհետեւ սկսենք խորիլ մեր կյանքերուն մասին, թե մեր կյանքը ինչ վիճակի մեջ է, եւ շատ գեդին հարցումներ գարցնե Աստված, որբեսի բարգյամը թատրինք գանք առնենք մեր կյանքերում մեջ եւ քննենք թե ինչ վիճակի մեջ ենք։ Եվ այսօրվա պատգամս ծննդոց 3-ի վրա հիմնված է, ուր կգարտանք, որ Աստված երկիրը ստեղծեց 6 օրվա մեջ եւ գսե թե ամեն բան գադարյալ էր։ Եվ այս գադարյալ ստեղծագործության մեջ Աստված թրավ Ադամ եւ Եվան, որոնք ուրախության մեջ գաբրեին, Աստված իրենց ամեն բան գհայթայթեր, գադարյալ ընկերակցություն ունեին իրարու հետ եւ Աստուծո հետ, իրենց ստեղծիչին հետ, բայց հանգարց փամը կբադահի երրորդ գլխի մեջ Սատանան գխապե իրենց եւ գուդեն այն ծարեն, որ Աստված իրենց բադվիրած էր, որ չուդեն եւ խնդիրը կսկսի իրենց կյանքի մեջ։ Անկամ որ Աստուծո աննազանդ եղան, կանտրատարնան, որ իրենք մերգ էին։ Իրենց գադարյալ ուրախ աշխարը հանգարց գաղդոդվի մեղքի դքեղ հետևանքներով աստծությամբ։ Ինչ կնեն, կբահվդին Աստծմե։ Աստված կգանչե իրենց, ուր եք Ադամ եւ Եվա։ Աստված շատ լավ գիտեր ինչ պատահած էր։ Անգարելի է, որ Աստուծմե փամը բահված մնա, Աստուծմե չեն կնար փախչիլ։ Բայց կտեսնենք աստեղը Աստված գարցնե այս հadouk հարցումը։ Ուր եք Ադամ, ուր ես։ Եվա, ուր ես։ Ինչու։ Որովհետև Աստված գուզե հասկացնել, որ կամ թե Ադամ եւ Եվան գիտնան թե իրենք ուր են։ Աստված շատ լավ գիտեր ուր էին,
Բայց Աթամը եւ Եվան արդյոք գիտեին իրենք ուր են, ինչ վիճակի մեջ էին։ Եվ Աստված, երբ որ գարցնե ուր ես, գուզե հասկանալ կամ թե մեզի ասել թե արդյոք ինձի մոտ ես, թե ինձ մե հեռու ես։ Եվ այստեղը գտեսնենք Աթամը եւ Եվան ամեն օր Աստուծո հետ ժամանակ կանցնեին, եթե մի բարդեզի մեջ, եւ քանի որ մեղքը գմտնե, մենք անգամ ենք գտեսնենք, որ Աստուծո մե գբավդին։ Արդյոք ուդեղ են միտքերնին աս խաղապար եկավ, որ Աստուծո մե բավդին։ Եվ աս մեր համարները շատ հստակ կերպով մեզի կբացատրեն մեղքի հետևանքներ, որովհետև վախցան Աստուծո մե։ Մեղքը վախ կպատճառե եւ մեզի Աստուծո մե կհեռացնե։ Եվ գամարը կգարտան կսե Աստված օրվան զով ժամանակին բարդեզի մեջ կքալեր։ Ինչ քեղեցիկ բան, Աստված իջած էր, որ Աթամի եւ Եվային հետ հաղորդակցական բահմը ունենա։ Դիեզերքի ստեղծիչ գուքա եւ մարդ Արարածին հետ գուզե ժամանակ անցնել։ Եվ ասիգա ինչ հրաշալի բան է, երբ մենք կրնանք Աստծո հետ ժամանակ անցնել։ Երբ էր վերջին անգամ, որ գիշես Աստծո հետ մոդիկ հետը քալեցիր։ Որքան մոդ էիր Աստծո, կամ թե որքան մոդ ես այսօր, այս վարգյանից։ Քրիստոնեական կյանքը լեցուն է բարձունքներով եւ ծորերով։ Եթե այսօր հոգեվորաբես գսկած թե ծորերու մեջ են գկադես, կամ թե կարելի է երկար ժամանակ է, որ այս վիճակի մեջ են գանցնից, ինչ կրնասնել արդյոք, որբեսի այդ վիճակեն դուրս ելես։ Թերևս պետք է այս հաջորդ հարցումը հարցնենք մենք մեզի։ Ինչ է պատճառը, որ Աստուծո հետ չեմ քալեր հիմա։ Փամը գա, որ արկել կդառնա, որ Աստուծո հետ մոդեն չքալեմ։ Պատասխանը թերևս այս է, որ ապկամը չնամ Աստուծո հետ քալել է։ Փամը ռաձեմ, փամը, որ ինձի գստիբե, որ Աստուծո հերի աբրիմ, որովհետև Աստուծո մոտ որ կամ իմ այդ ըրած սխալս Երևան պիտի ելլե։ Մենք մեզի աղդոտ կսկանք։ Երբեմն գխորինք, թե Աստված արդյոք, որ գադարյալ է, սուրբ է, ամենազոր է, ինչպես կրնա իմ հետս քալել, եթե ես աղդոտ եմ։ Կսկանք, որ Աստուծո հուսախապ ռաձենք մեր ռազներովը։ Եվ շատ անգամ կսկանք, որ չենք կնար մեր մեղքին վրա դիրաբեդել։ Եվ ցեզի լուր մունիմ, որ մենք երբեք պիտի չգրնանք մեր մեղքերուն վրա դիրաբեդել։ Միակ ցևը, որ գնանք մեր մեղքին դիրաբեդել, այն է, որ երբ մենք Աստուծո ցերկը կբռնենք եւ Աստուծո հետ կքալենք, որովհետև Աստված է զորություն տվողը, իր հոգին, որ մեր մեջ դրած է, ան է, որ մեզի գողն է, որբեսի դիրաբեդենք մեր մեղքերուն, եւ ոչ թե Աստուծո հերու մնալով։ Աստված գսիրե մեզի ոչ թե որ ինչ կնենք կամ ինչ չենք կներ անոր համար, հապա Աստված գսիրե չնայած մենք ինչ կնենք կամ ինչ չենք կներ։ Բայց շատ անգամ մենք մեզ գամոզենք, որ Աստված ինձի պիտի չի սիրե, որովհետև ես սխալ բան արի։ Աստված ինձի պիտի չի նայի, որովհետև սխալի մեջ եմ։ Այսօր կքաչալերեմ, որ այդ միտքը փոխենք։ Քանի որ սխալը ալ ավելի պետք ունիս Աստծո, որովհետև այդ սխալը պետք է շտկես եւ միան Աստված կնա այդ սխալը շտկել։ Մի հերանար Աստուծո եւ ճունքեզի բահեր փանիմը յետևը։ Ինչպես կբավդինք, պետք է անոր մասին խոսենք։ Շատ անգամ կբավդինք գրոնքի յետևը։ Գրոնքի շարժումներ են գանցնենք։ We go through the motions of religion. Եկեղեցի գերտանք, ամենուն գժբդինք, երկերը գերքենք ինչ որ բաստարին վրա կրված է,
բայց երբեք Աստուծո հետ գաբի մեջ չենք։ Որովհետև մեր կյանքերը մեզ գցուցնեն, թե ինչ որ եկեղեցի մեջ լսեցինք, այդ բաները մենք չենք ապրիլ։ Ուրիշ ցև մնալ, որ կփորձենք բավդիլ Աստուծո, անալ ավելի մեղք գործելով է։ Մեկ մեղքը կոծելու համար ուրիշ մեղքի մը գտիմենք, որբեսի այդ մեղքը կոծե առաջվա մեղքը եւ գուզենք թմրեցնել մեր խիղճերը։ Այսօր շատեր կան դրագի ալկոհոլի յետևեն են, որովհետեւ մեղքի մեջ են եւ գուզեն այդ մեղքը թմրեցնել ուրիշ մեղքով։ Եվ արդյոք այդ է լուծումը։ Սիրելիներ, թուզի դերևները շգրցան բահել Աթամի եւ Եվայի մեղքը եւ ոչ մեկ բան գնա մեր մեղքերը ծածկել Աստուծո։ Երբ որ փորձես թիմագավորել քու մեղքդ, գիտածեղիր որ ավելի մեծ հարցեր պիտի հարաճացնեն։ Նաեւ գբավդինք մենք բարի կորձերուն յետևը։ Գխորինք թե եթե լավ բաներ ունենք, մարդոց Աստված մեզի պիտի ընդունի։ Այո, լավ բաներն էլ, բարի կորձերն շատ լավ է, բամչունի, ըրեք, որ չափ որ գնաք կսա Աստծո խոսքը, բայց կարևորը շարժարիտն է, ինչու համար գնես այդ բարի կորձերը։ Աստուծո favor-ը շահելու։ Եթե այդ է որ այդ պատճառը որ բարի կորձեր գնես, ասել է թե գբահվդիս, փամը գաբոր, քեզի գները եւ այդ բարի կորձերը գործածես որ Աստուծո մե բավդիս։ Ուրիշ պատճառը որ մենք Աստուծո հետ չենք ալեր, անալ թերևս գնալալ որ հոգենիշ չէ։ Հոգենիշ չէ ինչ կլա։ Ավելի մեզ համար կարևոր է, ավելի հետաքրքրված ենք մեր կյանքերը բարելով, ինչպես որ մենք կուզենք։ Կուզենք ապրիլ մենք մեզ համար, մեր ուզածին պես։ Եվ չենք ուզեր կամ հոգենիշ չէ Աստուծո մոդելալը։ Եթե այս է քու միտքդ այսօր, սկուշերիր, արթնցիր։ Ժամանակ մը պիտի կա, դեղ մը պիտի հասնիս, որ այդ կյանքը, որ ցուն գվարես քու ուզած ցևովդ, պիտի անդրադառնաս, որ երբեք քեզի չկոհացներ, որովհետև միակ կյանքի կոհացումը գրնա կոյություն ունենալ Քրիստոսով, որովհետև մենք ստեղծված ենք Աստուծո համար, այն բարաբությունը միակ գրնա լեցվիլ Աստուծո ներկայությունով մեր մեջ։ Մեր մարմնավոր ֆիզիկական ընտրությունները միշտ հոգևոր արդյունքներ գրնան մեջտեղ բերել։ Երբ որ գարտանք սուտիրքը անիգա մարմնավոր ընտրություն մնե, բայց ադոր հետևանքը հոգևոր փամը մեջտեղ գբերե։ Եթե գնդրենք մեղ կործել, անոր յետևնալ պիտի ունենանք հոգևոր հետևանքներ, որ վնաս պիտի ունեն մեր հոգևոր կյանքին։ Եվ շատեր կան այսօր, որ մեղքը կգործեն եւ երբեք չեն մտածեր ադոր հետևանքներուն մասին։ Եվ գսեն ինչ կլա, վնաս չունի, it's not a big deal։ Մենք ուքանք մեղքին թեմ իբր թե ժամանակավոր մեջ են բիդանցնենք, բայց նախքան անդերեն անցնելուս մեմնալ գտեսնենք, որ անոր մեջ բռնվեցանք եւ անգետուս չենք գնալել, որովհետեւ մեր թշնամին, որ գուզե որ մենք մեղքի մեջ ընանք, կգործածե մեղքը մեզի գործանելու համար։ Աստված կդեսնե մեզի թե գիշերը եւ թե արավոտը։ Քանի որ ցուն խորիս թե մեկը չի գիտեր կուրածիտ վրայով, համ մեկը չտեսավ, ասել չէ թե ադիգա բաղված է։ Ցուն քեզի բաղած ես, բայց Աստուծո մեր փամը չի բաղվի։ Ասել չէ թե Աստված չի գիտեր ադոր մասին։ Փամը Աստուծո մեջ չեն կրնար բաղել, սիրեներ։ Ինչ միջոցալ կործածենք մենք մեզի բահելու։ Թատրիր Աստուծո մե ցուն քեզի բահելեն։ Եվ սկսիր Աստուծո հետ կալել։ Աստուծո մոդեցիր։ Խոստովանիր մեղքդ, սխալներդ եւ
Աստուծո ներողամտությունը ընդունիր, որովհետև Աստված երբեք չհոգնիր մեզի սիրել են։ Աստված երբեք չհոգնիր մեր յետևեն քալեն։ Աթամ եւ Եվան ընտրեցին մեղքը, Աստուծո անուն ազան տալ։ Եվ Աստված շատ լավ գիտեր ասիգա, թե ինչ պատահեցավ, թե Աթամ Եվան ինչրին։ Բայց անոր թիմած դակավին կտեսնենք կսե Աստված նորեն շարնագեց Եսորեն յետկզով ադենը իր փառքը ցկեց, եկավ Եթեմի բարդեզը, որբեսի իր սիրելի ստեղծած զավակներուն հետ ժամանակ անցնե։ Աստված կփնտրեր իր զավակները, որբեսի իրենց օգնե։ Արդյոք Աթամ եւ Եվան թատրեցան Աստուծո զավակները լալեն, երբ որ մեղքի մեջ ինգան, ոչ երբեք։ Մեր զավակներն ալ սխալներ կգործեն, շատ անգամ։ Իրենց դունեն դուրս կնետենք ամեն սխալին համար։ Կսենք այլևս իմ զավակս չես, ոչ, գներենք, կշարունակենք աշխատել իրենց հետ, քուրքուրանքով, սիրով հասնել։ Եվ ինչ կխորի մեր երկնավոր հայրը պիտի նե։ Աստված երբեք չհոգնիր մեզ սիրել են, իր զավակները սիրել են։ Աստված երբեք չսեր, oh well, too bad։ Ներսեսը վերջացավ, այլևս ներսեսին հետ կորդ չեմ գնարնել։ Եվ մենք Աստուծո խոսքի մեջ, հին նոր գդագարան մեջ կգարտանք, որ Աստված անգամ ևս իր փառքը ցկեց, երկինքեն իջավ, այս աշխարհի վրա ապրեցավ, խաչին վրա մեռավ, արյունը թափեց, որբեսի մեզի պես անարժանները փնտրե ու փրկե։ Եթե այսօր մեկը գա այստեղ, որ դակավին Աստուծո զավակ չեղած, արի թմի փախցներ, խնդրե իր մե, որ Հիսուս իր արյունով քո մեղքերդ մաքրե սրբե, որբեսի ցուն իր զավակը դառնաս եւ ինքը քո դերդ եւ փրկիչդ ըլլա։ Ինչու համար գնանք Աստուծո երթալ, որովհետեւ Աստված չհոգնիր իր զավակները սիրել են։ Իր ստեղծագործության յետևը գինա, որովհետև գսե Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ, աշխարհի մեջ բոլորը սալգան, եւ Աստված չուզեր, որ մեկերնից կորսվին։ Գսկաս թե Աստուծմե հերու կգտնվիս այսօր, կբաղվիս ծևոմը Աստուծմե այս բոլոր միջոցներով, որ ձեր առջև տրի, նախքան ավելի հերանալուտ այս հարցումին այսօր դու քեզի պատասխան դուր, ուր եմ ես։ Եվ այն որ ունես, պիտի գիտնաս, եւ եթե իրապես կսիրես Աստված, Աստուծո որդի ես, Աստված քեզի արդեն կսիրե, ինքը պիտի կա եւ քեզի քու բահված դեղետ պիտի ազատե եւ անգամ եւս այդ քերեցիկ հաղորդակցությունը պիտի ունենաս քու ստեղծիչիդ Տեր Աստուծուն մեր հորը մեր Փրկին Հիսուս Քրիստոսի հետ Տեր օրհնե